Բարև ձեզ, եթերում Civilnet-ի հերթական թողարկումն է եւ այսօր ես իմ գործընկերներ Civilitas-ի լրագրող Թաթուլ Հակոբյանի եւ օրակարգի սյունակագիր Հայկ Զարգարյանի հետ խոսելու եմ օրվա կարևոր թեմաների շուրջ։ Թաթուլ, համաձայն արտգործնախարարության տարածած ինֆորմացիայի, արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հոլանդական պարբերականից մեկին տված հարցազրույցում խոսել էր ցեղասպանության միջազգային ճանաչման հարցի մասին։ Ես ուղղակի մեջ բերեմ, Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը բազմիցս հայտարարել է, որ հայոց ցեղասպանության իրողությունը կամ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու դատապարտման կարևորությունը երբեք հարցականի տակ չեն դրվել եւ չեն կարող դրվել։ Ես ուզում եմ հարցնել, Հայաստանի ցեղասպանության ճանաչման գործընթացը այսօր Հայաստանի քաղաքական օրակարգում կա կամ որքանով սուր է դրված այդ հարցը քաղաքականության մեջ։ Եվ կա եւ չկա, բայց հիմա արդեն կարող ենք ասել, որ կրկին կա, որովհետեւ Հայաստանը ինչ որտեղ արձագանքում էր այս ամենին հետեւյալ կերպ. հույս ունենալով, որ հայ-թուրքական այս երկու արձանագրությունները, որոնք ես միշտ շեշտում եմ, որ դրանք պայմանագրեր են, այդ ընթացքում հույս ունենալով, որ թուրքական կողմը վերջ կտա շրջափակմանը եւ դիվանագիտական հարաբերություններ կհաստատի Հայաստանի հետ, այդ հարցը պահելով իհարկե օրակարգի վրա, դրա մասին չէր խոսում գրեթե։ Եվ ես բերեմ ամենաակնհայտ օրինակը, որի մասին մինչեւ այսօր ես որևէ թերթում չեմ հանդիպել եւ երևի առաջին անգամ կասեմ մեր եթերից, եւ մի քանի օր առաջ ես մի պատմաբանի էի ասում, նա զարմացել էր, ասաց, ո՞նց ես հայտնաբերել, բայց ես որևէ հայտնաբերություն չեմ արել, պարզապես կարելի էր ուշադիր հետևել եւ տեսնել, թե ինչ է կատարվել։ Նայեցեք, 1990 թվականից այս կողմ բոլոր Հայաստանի իշխանությունները, 90 թվականին կոմունիստները, 95-ին ՀՀՇ-ն, 2000-ին Ռոբերտ Քոչարյանը, 2005-ին կրկին Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ Հայաստանը պաշտոնապես նշել է եւ նաեւ դիտաժողով է կազմակերպել ցեղասպանության կլոր ամյակների առիթով։ Եվ միակ տարին, որ Հայաստանը չկազմակերպեց, դա 2010 թվականն էր։ Սա շատ հետաքրքրական էր եւ ավելի հետաքրքրական էր այն, որ այդ դիտաժողովը, որը սովորաբար կազմակերպում է Հայաստանի արտգործնախարարությունը, ցեղասպանության թանգարանի եւ գիտությունների ակադեմիայի հետ միասին, հանկարծ կազմակերպեց 2010 թվականի դեկտեմբերին։ Ինչու՞։ Ես փաստն ասեցի, իհարկե արդեն այն ինչ որ կասեմ արդեն մեկնաբանություն է։ Իմ կարծիքով, որովհետև մինչև 2010 թվականի ապրիլ Հայաստանը հավատում էր, որ թուրքերը կվավերացնեն այդ արձանագրությունները եւ դիտաժողով ամ չեն կասնի, բայց որ տեսան, որ թուրքերը չհաստատեցին դա իրենց խորհրդանում, դիտաժողով անցկացրեցին եւ զարմանալիորեն, ասենք անհասկանալի դեկտեմբեր ժամանակահատվածում։ Այնպես որ իմ հարցի պատասխանը սա է, եւ կար եւ չկար, բայց հիմա նորից կա, քանի որ Թուրքիան վերադարձել է, այսպես ասեմ, իր նախկին քաղաքականության եւ Հայաստանն էլ վերադարձել է այն քաղաքականությանը, ինչ որ կար 98 թվականից ի վեր։ Շնորհակալություն, Թաթուլ։ Հայկ, մի քանի ամիս առաջ, եթե չեմ սխալվում, Շարլ Ազնավուրը խոսելով ցեղասպանության մասին ասել էր, որ ցեղասպանության եզրույթը պետք է փոխել, որովհետև ցեղասպանության եզրույթը խանգարում է ցեղասպանության ճանաչման գործընթացին։ Ինչպես է կվերաբերում դեսպանի հայտարարության եւ արտգործնախարարի հայտարարության հակասությանը։ Դեսպանի հայտարարությունը եւ արտգործնախարարի հայտարարությունը կարելի ասել փոխբացասող են։ Թե ինչու՝ պարզ է։ Շարլ Ազնավուրը, երբ որ ասում է ցեղասպանություն եզրը խանգարում է մեզ, դրա տակ թաքնված է բավական լայն փոփոխությունների կոչ, փոփոխություններ, որոնք պետք է ուղղված լինեն ցեղասպանության ճանաչման ուղղված մեր արտաքին քաղաքականությանը։ Այսինքն, ըստ էության, Շարլ Ազնավուրը կոչ է անում հրաժարվել ցեղասպանության ճանաչման ուղղված ջանքերից կամ այս գործընթացը տեղափոխել ինչ-որ որակական այլ հարթություն, հա, մի խոսքով գնալ Թուրքիայի հետ հաշտեցման ճանապարհով։ Այն ինչ որ ասաց արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, ամբողջությամբ հակասում է Շարլ Ազնավուրի ասածին, եւ առաջին Շարլ Ազնավուրի դիրքորոշումն է հակասում Էդվարդ Նալբանդյանի հնչեցրած պաշտոնական դիրքորոշմանը։ Եթե չլիներ Շարլ Ազնավուրը, լիներ շարքային դեսպան, հա, լիներ կադրային դիվանագետ, վստահ եմ, որ նա հենց հաջորդ օրնիսկ կլքեր իր այդ պաշտոնը եւ կդադարեր լինել դիվանագիտական կորպուսում, սակայն պետք չէ մոռանալ, որ մենք գործում ենք Շարլ Ազնավուրի հետ, որին պաշտոնանկանել միանշանակ չեն կարող այդ։ Սա կարծում եմ սխալ է, չարժե
անձանց համբավի եւ փառքի համար նրանց վստահել արտաքին գերատեսչության ներկայացուցչի պաշտոն, հա, վերջին հաշվով Շարլ Ազնավուրի յուրաքանչյուր հնդեցրած խոսքը այդ պաշտոնում ունի երկաթի կշիռ, քանի որ նա արտահայտում է ոչ թե Շարլ Ազնավուրի դիրքորոշումը, այլ պետության դիրքորոշում, եւ այսպիսի մեղմասած անցանկալի իրավիճակներից խուսափելու համար կարծում եմ, որ պետք է մեկուսացնել Շարլ Ազնավուրին այդ պաշտոնից, վարել ճիշտ կարելի, որովհետև ես կոնկրետ ոչ մի օգուտ չեմ տեսնում Շարլ Ազնավուրի Հայաստանի դեսպան լինելու Շվեյցարիան, որն է մեր օգուտը դրանում, ես կոնկրետ որևէ շոշափելի օգուտ դրանում չեմ տեսնում, բոլորն են գիտեն, որ Շարլ Ազնավուրը հայ է, բոլորն էլ նրան անունը ասոցացնում են Հայաստանի հետ, էլ ինչ իմաստ ունի եւս մեկ կապով Շարլ Ազնավուրին Հայաստանի հետ կապելը, արդյունքը սա է, եւ մի ավելացում եանեմ, հա, օրինակ Ամերիկայում ԱՄՆ-ում փարքին կամ անունին դուրս երբեք չեն տալի։ Ես հիշում եմ, որ հաջորդ թե հիշում եմ, այլ գիտեմ ես այդ ժամանակ չկա, որ աշխարհի չեմպիոն Բոբի Ֆիշերը, երբ որ հակառակ գնաց ԱՄՆ պետական դիրքորոշման, հա, ինչքան գիտեմ Հարասլավիայի հետ կապված ինչ որ խնդիր էր, Բոբի Ֆիշերը ուղղակի արտաքսեցին Ամերիկայից։ Այդքանով հարցը լուծվեց։ Այսինքն ազգային շահի մասին երբ որ խոսքը կոնկրետ անձի դիրքորոշումը չպետք է պետականացվի, այս դեպքում Շարլ Ազնավուրի խնդիր չկա, ուզում ես հայտնել քո կարծիքը, բայց եթե քո կարծիքը հակասում է քո պետական շահի հետ, որը տվյալ դեպքում համենայն դեպս հրճակված է ցեղասպանության ճանաչումը, ապա նման դեպքեր ինձ թվում է չարժևոր լինի։ Շատ լավ, շնորհակալություն։ Հայկ Թաթուլ, դուք նույնպես կարծում եք, որ կադրային քաղաքականության, վատ քաղաքականության հետևանք է պետության և դեսպաների տարակարծիք լինելու փաստը։ Գիտեք, ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ Շարլ Ազնավուրը իրոք ավելին է, քան դեսպան Հայաստանի, նա աշխարհահռչակ մարդ է, սիլված շանսոնի է, ոչ միայն հայ աշխարհի, այլ ընդհանրապես աշխարհի համար, սխալ է նրան անշուշտ այդ պաշտոնում նշանակելը, անկախ նրանից դա եղել է Հայաստանի խնդրանքով, թե Շարլ Ազնավուրի խնդրանքով։ Ամեն դեպքում որ տարբերակներ մենք վերցնենք, սխալ է, եւ դա է պատճառը, որ փաստորեն մենք նման հակասությունների առաջ կանգնեցինք, բայց ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է լինի հետևողական, եւ իհարկե Շարլ Ազնավուրը կարող է որպես հայ, որպես աշխարհի մարդ, որպես շանսոնիե ցեղասպանության համար ընդունելի այլ բարեր օգտագործել, սա իրավունքն է, մենք կարող ենք ընդունել կամ չընդունել, սակայն նրա ասացները լրիվ հակասում են Հայաստանի պաշտոնական քաղաքականությանը, եւ այստեղ ես ուզում եմ հիշեցնել, գուցե շատերն ասեմ, որ տեղ ինչ է օրինակը բերել, բայց երբ որ 2006 թվականի փետրվարին Հայաստանի Միացյալ Նահանգների դեսպանը ամերիկայերի հետ հանդիպման ժամանակ իրերն անվանեց իրենց անուններով եւ ցեղասպանություն բառը օգտագործեց, թեև նա հետո վերադարձավ Երևան եւ տարածեցին հատուկ հայտարարություն դեսպանատնից, որ պետական դիրքորոշումը այլ է այս հարցում Ամերիկայի, սակայն նրան ոչ միայն հետ կանչեցին, այլ նաեւ դուրս թողեցին ԱՄՆ պետքարտուղարությունից, եւ հետեւաբար եթե օտարները կարող են նման քայլի գնալ, ապա ես կարծում եմ, որ Հայաստանն էլ պետք է այդպես աներ եւ ուղղակի Շարլ Ազնավուրին դեսպան, որպես դեսպան հետ կանչեր, թեև չեմ հասկանում ուր պիտի կանչեր, որտեւ Շարլ Ազնավուրը գիտենք, որ նաեւ այլ առնվազն մեկ երկրի քաղաքացի է։ Եվս մեկ հավելում, Հայաստանի իշխանությունները այսօր աղետը բաց չեն թողնում հայտարարելու, որ իրանք ամեն ինչ անում են ցեղասպանության ճանաչման համար, մի խոսքով պնդում են, որ խնդիրը օրակարգային է։ Խնդրեմ, սա լավագույն հնարավորությունն է դա ապացուցելու համար։ Շարլ Ազնավուրի պաշտոնանկությունը միանշանակալիորեն ցենց կապացուցի նրանց տեսակետը, հա, դա կդառնա անվերքելի ճշմարտություն, որովհետև եթե դու քո համար աղաչի քաղաքացուն, հա, հայտնիության ու համբավի տեսանկյունից պաշտոնանք ես անում, բավական բարձր պաշտոնից, ապա դրա պատճառը կարող է լինել մեկը՝ ցեղասպանության տարա մեկնաբանություն, ցեղասպանության ճանաչման ուղղված պետական քաղաքականության տարա մեկնաբանություն, այսպես ասած, հնարավորինս կողմից, եթե ձևակերպենք մենք։ Մի բան էլ արդի ես ունեմ ավելացնել, երբ որ դու դեսպանի հայտարարություններից հետո որևէ բան չես հայտարարում, ինչքան ինձ հայտնի է, մեկ հայտարարություն արել է Հայաստանի փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանը, ասելով, որ Շարլ Ազնավուրի մեկնաբանությունը անգամ ինքը իրավունք չունի մեկնաբանել,
բայց եթե դու չես անում նման բան, ապա արտաքին աշխարհին ուղերձ ես հղում, որ գիտեք ինչ կա, մեզ համար կարող է նաև ընդունելի լինել այլ բարձեղասպանության օգտագործման համար։ Հիմա ես չեմ ասում Հայաստանի համար դա ընդունելի է, բայց ընկալումը դրսի աշխարհի համար կարող է հենց այդպիսին լինել, եւ պատահական չէ, որ թուրքական մամուլը բավական երկար ժամանակ հաճույքով Շարլ Ազնավուրի այդ խոսքերը շրջանառության մեջ էր դրել, որ այդ ցեղասպանություն բառը իրեն խանգարում է, որ ինքն ուզում է, որպեսզի սահմանները բացվեն, որ իրեն թուրք արտգործնախարարը հրավիրել է այս հարցերը քննարկելու եւ նման օրինակ։ Ճիշտ է, մենք արդեն բաց չենք թողնում, թուրք անգամ միջատ մտավորականի դիրքորոշումը ցեղասպանության վերաբերյալ գովազդելու, տարածելու, մատնանշելու, թե տեսեք Թուրքիայում նույնպես կա այս հարցի վերաբերյալ հայանպաս դիրքորոշում, դե պատկերացեք թուրքերը դա ինչպես կգովազդեն։ Շարլ Ազնավուրը, հայ ազգի մեծանուն զավակը եւ այլն, կարծում եմ հասկանալի է, թե ինչպիսի նվեր էր դա Թուրքիայի համար եւ ինչպիսի նվեր էր արտգործնախարարության անգործությունը։ Շատ լավ, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքականության մեջ անհետևողական շարունակում ենք լինել։ Ես կուզեի նաև մի հարցի մասին խոսենք Թաթուլ։ Արտգործնախարարը, Թուրքիայի արտգործնախարարի պատմաբանների հանձնաժողով ստեղծելու առաջարկը որակել էր ժխտողականություն։ Ես հիշում եմ, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորող այդ փաստաթղթերում կար ենթակետ, որը ենթադրում էր արդեն պատմաբանների հանձնաժողովի ստեղծումը, ինչն է խնդիրը։ Գիտեք, այստեղ նույնպես հակասություն կա։ Իհարկե Հայաստանի պաշտոնյաներն ասում են, որ այդ ենթակետը, որ դուք նշեցիք, որտեղ ձևակերպում մոտավորապես այսպիսին է, որ ստեղծվում է ենթահանձնաժողով պատմական հարթության, որի մեջ պետք է ընդգրկվեն ինչպես հայ եւ թուրք, այնպես էլ շվեյցարացի եւ օտար մասնագետներ, սակայն Հայաստանի արտգործնախարարությունը բազմից ասում է, որ չէ, դա ցեղասպանության հարցին չի վերաբերում, բայց այստեղ մի ուրիշ հարց է գալիս։ Լավ, հայերն ու թուրքերը լինեն փորձագետներ թե պատմաբաններ, ենթադրենք, ինչ հարց են քննարկելու, եթե ոչ ցեղասպանության հարցը։ Դուք պատկերացնում եք հային ու թուրքին առանձնացնում ես մի սենյակում բանակցությունների համար, ասում ես պատմական հարցության խնդիրներ, եւ նրանք ասենք խոսեն, թե ինչպես է կազմավորվել, ասենք, Օսմանյան կայսրությունը, ոչ, բնականաբար երկու կողմն էլ միանգամից ներգրավվելու է այդ քննարկման մեջ, եւ թուրքերի համար կարեւոր է հենց քննարկումն է, քննարկել հարցը, անվերջ քննարկել եւ աշխարհին ցույց տալ, որ տեսեք, մենք հարցը քննարկում ենք, հետեւաբար դուք որևէ մեկը մի միջամտեք։ Այստեղ էլ կրկին կա հակասություն, եւ հայտարարության տոնը, որ այսօր հարգարժան պարոն Ալբանդյանը ասում է, սա կրկին արձագանքն է թուրքական կողմի դիրքորոշման, քանի որ թուրքերը, կրկնում եմ, հետքայլ են կատարել իրենց տված խոստումներից, ինչ որ հավանաբար արել էին բանակցությունների ընթացքում Հայաստանի իշխանությունների հետ, հետքայլ են կատարել, այդ իսկ պատճառով Հայաստանի իշխանությունները այլևս դա համարում են մերժելի, մինչդեռ նույն այդ իշխանությունները ոչ միայն դա չեն մերժում, այլ նաև իրենց վերլուծաբանների, քաղաքագետների միջոցով այդ մարդիկ ուղղակիորեն հեռուստաեթերից ուղղակի չէին իջնում, գիշեր ցերեկ գովաբանում էին, թե ինչ դիվանագիտական մեծ հաջողություն է այդ երկու արձանագրությունները։ Այստեղ էլ իհարկե կա հակասություն։ Ես կարծում եմ, որ այդ փաստաթուղթը անընդունելի էր առաջին հերթին նաև հենց այս կետի պատճառով, քանի որ խոսք էր գնում 15 թվականը վերասրբագրելու մասին։ Շնորհակալություն, Թաթուլ, շարունակեք հետևել Սիվիլնեթին։